Բարև բոլորին, այսօր ուզում եմ ցույց տալ գեղեցիկ եւ հրաշք իրեր, որոնք մենք ստացել ենք Ավեշուկ տղաս իր գործընկերների կողմից ստացել է Պարսկաստանից։ Հիմա ես կբացեմ եւ ցույց կտամ, թե ինչ գեղեցիկ իրեր ենք ստացել։ Տեսեք, թեյի սպասք ենք ստացել։ Հիմա ես ցույց կտամ, թե ինչ գեղեցիկ նախշեր ունեն։ Ինչքան գեղեցիկ, ինչքան ճաշակով, ինչքան այսպես նայելուց չես կշտանում։ Այսքան գեղեցիկ, ինչքան նայես կնայվեն։ Շատ սիրուն է, ժողովուրդ ջան։ Այսպես տնեմ, տեսեք սեղանի վրա ինչ գեղեցիկ տեսք ունի։ Արկղը իհարկե ճանապարհին կոտրվել է, բայց ոչինչ, միևնույն է արկղի միջից արդեն հանելու ենք։ Այս մեկն էլ unboxing անենք, ինչպես ասում են։ Այս արդեն օֆիսային սեղանի համար է, օֆիսային իրեր են եւ ամբողջությամբ քարից է, ճիշտ ասած չգիտեմ ինչ քար է սա, գուցե հասարակ քար է, գուցե տրավերտին կամ մարմար, չեմ կարող ասել։ Սա այսպես դնում ենք, այսպես ենք դնում, մյուսն ենք անում և մյուսը հարմարացրեցինք, տեսեք, ինչ գեղեցիկ։ Սրա մեջ իհարկե կարող եք դնել գրիչներ, ֆլոմաստերներ, օֆիսային իրեր, մատիտներ։ Սա ուզում եմ հասկանամ ինչի համար է։ Գուցե որոշ բլոկնոտներ, այսպես հերթականությամբ դնելու կամ այն գունավոր թղթերը, որ կան, այ դրանք դնելու համար։ Սա հələ տեսեք աստիճաններով բարձրանում է, այս արդեն պարսկական իրենց թվերն է, իհարկե սրանք մենք չենք օգտագործում, դե բնական է։ Երևի ամիսներով է, հեսա գրված է անգլերեն մարտ, ապրիլ, իրենց մոտ կարծեմ 1404 թիվն է, մինչև 2026-ն է կալենդարով տված, բայց սրանք, այսպես ասած, այստեղի համար չի։ Իրենց մոտ դե այդպես է չի գրվում, 1400-ական թվերն է։ Սա այսպես կարծում եմ այսպես դնելու համար է, տեսեք ինչքան սիրուն է, տեսեք ինչքան լավն է, այնպես որ ուզեցած երեք կիսվել ես գեղեցկությամբ, նայեք։ Ժողովուրդ ջան, հուսով եմ ձեր համար հետաքրքիր կլինի։ Մոռացա ժամացույցը ցույց տայի։ Սա ժամացույցը նույնպես քարից է եւ նույնպես շատ գեղեցիկ, տեսեք։ Այսքանը։